սկսեմ ավելի խորքից հիմքը վերցնել, խորք տեղից սկսենք, որպեսզի գանք ի հայտ եւ դուրս գանք ջրի երես։ Տարիներ շարունակ մենք ասում ենք Հայաստան, Արցախ եւ Սփյուռք։ Արցախը փակվեց, կներեք, փակվեց։ Հիմա Սփյուռք հասկացողությունը որտեղից է ստեղծվել ընդհանրապես հայ ազգի համար, ցեղասպանությունից հետո։ Այսինքն, ինչ է կատարվում, այսօր ուզում են Սփյուռք հասկացողությունը փակելով փակում են ցեղասպանության այդ երևույթը, որը ում դա դիտավորյալ է արվում, որովհետև այս թրքամետ իշխանությունը, այս թրքամետ հանճարեղ դիվանագիտությունը փորձում է մեզ մոռացնել տալ այն, ինչ եղել է 109 տարի առաջ, իսկ 109 տարի առաջ եղել է ցեղասպանություն, եւ բոլոր համայնքները, թե Լիբանանում, թե Ամերիկայում, թե Արգենտինայում, որտեղից մարդիկ այդպես իրանց համար ապրում են, որոշեցին գնալ Արգենտին, ոչ, որոշեցին գնալ Փարիզ, ոչ, դա այդ մարդիկ փրկվել են։ Ես այդպիսի մարդ իմ իրական կյանքում տեսել եմ ու ապրել եմ իր հետ, դա իմ մեծ պապն էր, որը մնում էր այդ արցունքները աչքերին մեծ պեղերով, արցունքը աչքին ասում էր, «Քայ, ես քացի մուշ»։ Ասում ենք, «Այ պապի ջան, ի՞նչ մուշ»։ Բայց ես հիմա եմ հասկանում այդ մարդու ողբերգությունը ինչն էր։ Ես չեմ մոռացել դա ու իմ նման 100 հազարավորներ կան, որոնք որ չեն կարող այդ արյան գենը սպանել։ Ինչքան էլ ուզում է այսօրվա Հայաստանի առաջնորդը, այսպես ասեմ, մեծ եղերնբարը ասի, դա հերթական սուտն է, որովհետև սրա ճշմարիտ անունը ցեղասպանությունն է, որը եղել է, որը ընդունել են աշխարհի տարբեր պետություններ, որը չես կարող շղթել։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Սփյուռքը, մի տեսակ ասել եմ ես սրա մասին, Սփյուռքին փակել են։ Սփյուռքը կարծես ինչ որ լռության մեջ է, անհասկանալի, որովհետև շատ պարզ ու կոնկրետ թշնամին գիտի Սփյուռքի ուժը, իսկ Սփյուռքը իրանից ուժը ներկայացնում։ Թշնամին գիտի եկեղեցու ուժը, իսկ եկեղեցին դա ուժը ներկայացնում։ Դրա համար այսօր եկեղեցու հետ հարցերը եւ Սփյուռքի հետ հարցերը այդ դիվանագիտությունը իշա իրանց են անում, իսկ սրանք ծառայում են իշա թուրքերին։ Ես ուժ բան չեմ կարող անվանել սա։ Սա երևում է պարզ։ Այն ամենա պարզ աչքով կարող ես տեսնել, ինչի համար է, չէ՞, մարդ մի բան որ անում է, հարց ես տալիս, ինչի համար արեց։ Սովորական մեր կյանքում, սովորական քայլերի մեջ դիմացին մի բան որ անում, դու հետո մեջ դրամաբանում ես, թե ինչի արեց այդ քայլը, որն էր իր շահերը, ինչի համար էր դա, ու բազում նման հարցեր, որոնք մենք մեր մասնակցության մեջ բնականաբար դեր խաղալուց, բեմադրելուց, ասենք այդ կերպարը սա անում է, հարցում ես ինչի է դա անում, ո՞նց է դա անում, ում համար է անում, ինչպես հասավ դրան, ինչպես հասավ դրան, ինչպես հասունացավ, դա անալիզա, որը կատարվում է, իսկ այսօր եթե նայում եմ այդտեղ այդ անունն էլ չգիտեմ ինչ տամ, ասում ինչի է անում առաջ, որ մտածում եմ, պարզ երևում է, սա կոնկրետ աշխատանք է, ոչ հայանպաստ։ Իսկ մենք չենք կարող հայանպաստ եւ ազգային չմտածել։ Մենք այսօր, եթե այսպես շարունակվի Սփյուռքի ուժը, որ վերանա, դա շատ լուրջ հաղթանակն է Թուրքիայի։ Եթե Սփյուռքը հասկանա, Արցախը փագին, հիմա Սփյուռք, իսկ նրանք առանց ներքին թշնամու, ներքին դավաճանի չեն կարող դա անել։